Քննարկում են կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 6-րդ միջոցառումը հաստատելու մասին հարցը զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթույան, խնդրեմ տիկին Բաթույան։ Շնորհակալություն։ Հեծարգով վարչապետ, նշեմ, որ ծրագրերը, որոնք պետք է ներկայացնեմ, մշակվել են համատեղ, այսինքն քննարկումների միջոցով, աշխատակազմի հետ համատեղ, այնպես որ լրացուցիչ հարցերի դեպքում բոլորս կարող ենք պատասխանել, եւ ուզում եմ նաեւ միանգամից նշել, որ բոլոր ծրագրերը վերաբերում են ֆորմալ զբաղվածություն ունեցող անձանց, որովհետև այս հարցը շատ հաճախ է քննարկվում, այս կոնկրետ 3 ծրագրերի մասով այս մասը կուզենք։ Կներեք, ոչ թե ֆորմալ, այլ օրենքով սահմանված կարգով արձանագրված զբաղվածության դեպքերին։ Այո։ Եվ այսպես առաջին ծրագիրը ներկայացնեմ, օրակարգի առաջինը, որը 6-րդ միջոցառումն է։ Միջոցառման շահառու են հանդիսանում այն Հայաստանի Հանրապետության քաղաքացի ները կամ ֆիզիկական անձի, ովքեր աշխատանքային պայմանագրի կամ աշխատանքի ընդունման մասին անհատական իրավական ակտի հիման վրա աշխատանքային հարաբերությունների մեջ են գտնվել մասնավոր հատվածի գործատուի հետ անընդմեջ առնվազն 20 թվականի հունվարի 1-ից մինչև մարտի 13-ը ժամանակահատվածում կամ հունվարի 1-ից մինչև մարտի 13-ը ընկած ժամանակահատվածում աշխատանքից ազատվելու եւ կրկին աշխատանքի ընդունվելու ժամանակահատվածը չի գերազանցել 3 աշխատանքային օրը, սակայն ազատվել են աշխատանքից 2020 թվականի մարտի 13-ից մինչև մարտի 30-ը ընկած ժամանակահատվածում։ Աջակցության տրամադրումը ենթադրում է մի աննվագ ամսական աջակցություն ամսական նվազագույն աշխատավարձի չափով։ Այս աջակցությունից չեն կարող օգտվել հետևյալ անձինք, ում աշխատանքից ազատվելուն հաջորդող նախորդող ներողություն 2 ամիսների միջին ամսական աշխատավարձի չափը գերազանցել է 500 000 դրամը, ով 2020 թվականի մարտի 30-ից ներառյալ մարտի 30-ի դրությամբ աշխատանքային հարաբերությունների մեջ է գտնվել նաև այլ գործատուի հետ կամ նույն գործատուի հետ այլ աշխատանքային պայմանագրի հիման վրա, և 20 թվականի մարտի 30-ի դրությամբ հանդիսացել է անհատ ձեռնարկատեր, ում գործունեությունը նույն ամսաթվի դրությամբ Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքով նախատեսված կարգով դադարեցված չի եղել, և ով Հայաստանի Հանրապետության կառավարության 20 թվականի մարտի 26-ի N358L որոշման համաձայն միջոցառման շահառու է եղել, հիշեցնեմ, որ այս միջոցառումը վերաբերում էր մարտի 13-ից 25-ը ժամանակահատվածում աշխատանքից ազատված և մինչև 14 տարեկան երեխա ունեցող անձանց։ Այս միջոցառման իմաստով աշխատանքից ազատման ամսաթիվ է համարվում Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով պեկ ներկայացված աշխատանքից ազատման հայտի ամսաթիվը։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Փաստորեն մենք սրանով ասում ենք, որ մեր այն հայրենակիցները, ովքեր մարտի 13-ից մինչև այսօր կորցրել են աշխատանքը և այլ աշխատանք չեն գտել, և մեր նախորդ ծրագրի շահառու չեն, որը վերաբերվում էր անչափահաս երեխա ունենալու հանգամանքին, նրանց մենք տրամադրում ենք միանվագ օգնություն նվազագույն աշխատավարձի չափով։ Այո։ Եվ կարևոր է արձանագրել, որ նրանք այդ օգնությունը ստանալու համար պետք է էլեկտրոնային եղանակով դիմեն աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն, որտեղ այդ համակարգը երբ պատրաստ կլինի, պատրաստ է արդեն աշխատանքի։ Համակարգը պատրաստ է, աշխատում են, և կարգը պատրաստ կլինի ըստ նախագծի ապրիլի 2-ին արդեն կհաստատենք ընթացակարգը, որի հիման վրա արդեն կտրամադրվի։ Այսինքն դիմումները կընդունվեն ապրիլի 2-ից հետո։ Եվ երբ որ եթե դիմումի անհրաժեշտություն լինի, պարոն վարչապետ, այսինքն մենք աշխատենք այնպես անել, որ նաև նույնիսկ դրա անհրաժեշտությունը չլինի, բայց եթե դիմումի անհրաժեշտությունը լինի, ապա այդ մասին լրացուցիչ կհայտարարեն։ Այսինքն պաստորեն կարող է լինել այնպես, քանի որ պետական եկամուտների կոմիտեի բազաներում այդ անձանց տվյալները արձանագրված են, կարող է լինել այնպես, որ մենք առանց նույնիսկ հավելյալ միջամտության այդ գումարները ուղղակի ուղիղ փոխանցենք նրանց հաշիվներին, այսինքն քարտերին ուղղակի իրազեկենք, որ մարդիկ իմանան, որ ինձ հաշիվներին նստել է այդ գումարը։ Այո,
Շատ լավ, խնդրեմ հարցեր, համեցեք։ Զուտ տեխնիկական պարոն վարչապետ, մարտի 30-ը ֆիքսված, երևի թե մարտի 29-ը ֆիքսենք, որպեսզի այսօրը չներառվի տարընկալումների տեղի չտա, նախորդ որոշման ժամանակ էլ այդպես արեցինք։ Այստեղ կարևոր սկզբունք կա, պոստֆակտում, հա, այսինքն ըստեյության ստացվում է պոստֆակտում, հա։ Համեցեք, պարոն Արանյան։ Պարոն վարչապետ, մտահոգությունը հասկանալի է, բայց հաշվի առնելով, որ մենք այսօր ութերորդ ծրագիրը, որ քննարկենք, ութերորդը և վեցերորդը միասին գործարկելու դեպքում ճակերտով ասած գայթակղություն չի լինի, որպեսզի այսօր ազատեն մարդուն աշխատանքից, որտեղ ազատման պարագայում ինքը շատ ավելի քիչ նպաստ կստանա, քան այն մյուս առաջարկող ծրագրով։ Շատ լավ, շատ լավ, խնդրեմ, պարոն Գևորգյան։ Շնորհակալություն, մեկ հարց է հետաքրքրում։ Այս խմբի մեջ ներառված են հանրային ծառայությունների ոլորտում աշխատակիցները, քաղ ծառայողները, պետական աշխատողը, թե միջոցառումը կորոնավիրուսի տնտեսական հետևանքների մասին, բայց մարդը կարող է աշխատանքից ազատված լինի այլ պատճառով, դա հիմնական հանրային սեկտորին է վերաբերվում։ Խոսքը ոլորտի մասին չէ, այսինքն այստեղ իր սոցիալական կարգավիճակը աշխատանքից ազատված լինելու փաստն է։ Համեցեք, այս կարծում եմ ճիշտ դիտարկում էր, նո այն ինչ որ վերաբերվում է մասնավորին, իհարկե սա վերաբերվում է մասնավորին նշված է, բայց ես կարծում եմ առաջարկը տեղին է ու կարծում եմ պետք է այն ստանդարտ խումբը միջոցառումներ էլի դնենք որպես սահմանափակում, պարոն վարչապետ, որը ունենք 4-րդ միջոցառման և 5-րդ միջոցառման մեջ, հենց նույն սահմանվա, որը վերաբերվում է բանկերին, վարկային կազմակերպություններին, ապահովագրականներին և ինչու ոչ նաև հանրային ծառայություններ մատուցող։ Այսինքն դա պետք է արվի սոցիալական հասցեականությունը ապահովելու համար, խնդրեմ, պարոն Արանյան։ Մենք քննարկման ժամանակ, եթե հիշեք, պարոն վարչապետ, գաղափարը նաև որ անձը ազատվել է աշխատանքից և կապ չունի ինքը եղել է հանրային ծառայող, թե մասնավոր, բայց պարոն Դավթյանը նոր շատ լավ միտք ասեց, որ հաստատ 13-ից 30 ընկած ժամանակահատվածում պետական ծառայողը կորոնավիրուսի պատճառով չէ, որ ազատվել է, այլ պատճառով է ազատվել, այդ դեպքում աջակցությունը պետք է քննարկենք, ինչքանով է նա շահառու, կարող ենք հիմա որոշել։ Ինչ կարծիքներ կա, համեցեք, պարոն Դավթյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարծում եմ, որ հասցեականության առումով հանրային ծառայողները չեն կարող լինել, որովհետև այս ծրագիրն ըստ էության սոցիալական բնույթ ունենալով հասցեականություն ունի այն անձանց, ում կորոնավիրուսի առաջացրած խնդիրների պատճառով է տնտեսվարողը աշխատանքից ազատել կամ աշխատանքը չի ստացվել։ Հանրային ծառայության ոլորտում չի եղել այդպիսի դեպք, երբ չի նախատեսվում այդպիսի դեպք, որ որևէ մեկին այդ պատճառով աշխատանքից ազատեն, և այո, շատ հնարավոր է, որ այս առավել ևս նախորդած ժամանակահատվածում կարգապահական խախտման արդյունքում ուղղակի որպես կարգապահական տույժ անձին ազատած լինեն աշխատանքից, հետևաբար ինքը չի կարող սրա շահառու լինել։ Ինձ ասում են, որ ոնց որ թե դա ֆիքսված է, մասնավոր հատվածին է վերաբերվում և հանրային ծառայողներին չի վերաբերվում, ինչը տրամաբանական երկրորդ կետով։ Շատ լավ, համեցեք, պարոն ջան։ Շնորհակալ եմ, բայց այդուհանդերձ պարոն Գրիգորյանի ասած այդ բացառությունը ենթադրվում է, որ այս դեպքում նույնպես տրամաբանական կլինի կիրառել, որպեսզի հասցեականությունը պահպանվի։ Շատ լավ, եկեք պայմանավորվենք, որ այդ լրացումներով ենք ընդունում, այսինքն սահմանափակումներ, որ նախորդ միջոցառումների մեջ կար, այդ սահմանափակումների խումբը տեղափոխվի նաև այստեղ։ Շատ լավ, այլ հարցեր չկան, հարցերը ստայդեմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված են։